Պորտունա եթերում լրատվության ժամ է, սամոլորակն է գլխավոր թողարկմամբ, բարևձեզ։ Եվ այսպես աշխարում նշել են տարեցների օրը, ավանդույթի համաձայն լոր ու մարսպետ Արթուրն Ալբանդյանը շնորհավորանքն է հասցրել լորեցի տարեցներին, այս տարի ինչպես փորձել է պարզել Անահիտ Կարապետյանը։ Չեմ ուզում խաղաղություն առաջերտի Նազիր ջան, հետո մեծերին հարգանք, մենք սիրում ենք, որ մեծ ենք մեկը հարգ է էլի, ինչ ենք անում մեն ձերեց, որ բացի լավ բանից, դե կա անենցը կա, որ ասենք մի քիչ դե դա բնական է բալա ջան, բայց մենք սիրում ենք, որ մի քիչ մենք ուշադրության կենտրոնը մենք։ Տարեցների օրն իշ պաշտոնական ձևակերպում ստացել է 1990 թվականի դեկտեմբերի 14-ին, երբ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից հոկտեմբերի 1-ն ընդունվել է որպես տարեցների միջազգային օր։ Մարզում անցկացվել մի շարք միջոցառումներ, ՄԱԿ-ի ղեկավարի անունից էլ առողջապահության և սոցիալական ապահովության բաժնի աշխատակիցները փոխանցել են Արթուրն Ալբանդյանի անակնկալները։ Մարզպետի ուշադրության են արժանացել նաև 100 տարեկանը բոլորած երկարակյացները։ Նրանք մեր մարզում 7-ն են, 100 տարեկան եւ անց, նրանցից մեծը այս տարի ուրեմն լրացավ նրա 105 տարին, դա Լուսիկ Անդրեասյանն է, ցեղասպանությունը վերապրած եւ արդեն երկար տարիներ, 5 թե 6 տարի արդեն կույր է։ Մենք կատարում ենք այցելություններ մարզպետը ինչպես Վանաձորի տարեցների տանը, այնպես էլ Առաքելություն Հայաստան Վանաձորի համայնքային կենտրոնին հատկացեց 100,000 դրամ, որպեսզի այդ կազմակերպությունը իրականացնեն տոնական միջոցառումներ։ Արթուրն Ալբանդյանի ուշադրությունն ու անակնկալները հասել են նաև Առաքելություն Հայաստան Լոռու մարզային կենտրոն։ Ցերեկային կենտրոնի շահառուներն այստեղ 127-ն են և 70 տնային սպասարկման շահառու ունի կենտրոնը միայն Վանաձորում։ Առաքելություն Հայաստանը գործում է նաև մարզի այլ քաղաքներում։ Արդեն որ 3-րդ տարին է մարզպետը ոչ միայն ասենք տարեցների, այլ մարտի 8-ի Սուրբ Զատիկի տոներին միշտ մեր կողքին է շահառուների աջակցում է ամեն հարցով, լինում են դեպքեր, ասենք բուժ սարկման, անվճար բուժ օգնության և նորից նա պետ պատվերի շրջանակներում բոլոր և աչքի օպերացիաներ և ստացիոնար բուժում իրականացնելու համար բոլոր դեպքերում ուղեգրեր միշտ հատկացրել են։ Այսօր տարեցներից շատերն ապրում են ծանր պայմաններում, առավել հաճախ միայնակ։ Եվ այսօր տարեցներն ունեն ինչպես նյութական, այնպես էլ սոցիալական ու հոգեբանական բազմաթիվ կարիքներ, որոնք պայմանավորված են նաև նրանց տարիքային առանձնահատկություններով։ Այդուհանդերձ, ինչ պահանջում են մեծահասակները, ընդհանրապես ուշադրություն է, իսկ մարզպետից ստացած ուշադրությունն ու ջերմությունը երախտագիտությամբ են ընդունում տարեցները։ Այնքան ուրախանում ենք, որ մանավանդ այսօր տես ինչքան ենք մենք։ Մենք այնքան ասենք, բանը չի, որ ասենք, օգտվենք, ուտենք ինչ որ։ Այնքան հաշվի առնել է, որ մենք արդեն ուշադրության կենտրոնում ենք։ Ես քո՛վ շնորհակալ եմ, թե մարզպետից, թե իրանց տեղակալներից։ Բոլորից է քո՛վ շնորհակալ եմ, դարձ այնքան եմ շնորհակալ, որ ինձ ինքը իրա վիզը վերցրեց իմ աչքի վիրահատությունը, այ շատ գոհու շնորհակալ եմ, ցավը տանեմ, նենց որ ես բոլորից դժգոհ չեմ։ Դրամական պարգև և տոնական հյուրասիրություն Արթուրն Ալբանդյանի անունից կազմակերպվել էր նաև Վանաձորի տարեցների տանը։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վարդաբլուր համայնքում նշել են Կոմիտասի 148 համյակը։ Կոմիտասը լորվա հորովելը ստեղծագործել է հենց Վարդաբլուրում, որն էլ հիմք է հանդիսացել համայնքի բնակիչների համար, որպեսի արժևորեն այս հանգամանքը և այն վերածեն տոնակատարության։ Մանրամասնում է Վաչե Մատինյանը։ Հենց այստեղ լորվա Վարդաբլուր համայնքում է Կոմիտասը գրել լորվա հորովելը։ Գյուղացու երկայնքան է դուր եկել Կոմիտասին, որ վերջինս եկել է Վարդաբլուր, հարց ու փորձ արել տեղացիներին և վերջապես գտել նրանց, ովքեր հողովարելու ժամանակ երգել են։ Հորովելը երգ չէ, այլ աղոթք։
Հենց այսպես է բնութագրել հայ աշխատավորի երկը մեծ ընկոմիտասը, որն ուսումնասիրել հավաքել է տարբեր շրջանների գութաներկերը, մշակել ու ներկայացնել ոչ միայն հայ, այլ նաև եվրոպացի հանրությանը։ Գյուղացին երգում էր ու հողվարում, իսկ հողվարելը խաղուպար չէ, դա մի ամբողջ ծիսակարգ էր նախապատրաստական լուրջ աշխատանքով։ Ընտանիքները նախ միանում էին, որպեսի կիսեն աշխատանքային հոգսը, ապա 12 լուծ գութան լծում, որը փոխադարձ օգնությամբ հողվարում էր, և նախապատրաստական աշխատանքներն ավարտում էին իրիկնադեմին գյուղացիները, կազմ ու պատրաստ դուրս էին գալիս և հերթով գնում հողերը վարելու։ Այդ ամբողջ գործընթացն ուղեկցվում էր երգով, որն էլ կոչվում է գութաներ կամ հորովել։ Անվանումը ծագել է առավել բառից, որ երկու արտի սահմանակիցը չհերկվող հողաշերտն է։ Գութանավորը ձգտելով շուտ հասնել առավելին, այդ բառը միացրել է հող բացականչությանը և գոյացել է հորովել բացականչությունը և դրա մյուս կրճատ տարբերակները։ Աշխարհային կոմիտասը ներկայացրեց լորվա հորովելը, որը սիրվեց բոլորի կողմից, միաժամանակ ներկայացնելով լորեցի գյուղացու կենցաղը։ Հայկական երաժշտության մեսրոպ Մաշտոց կոմիտասի ծննդյան 148-ամյակի գաբակցությամբ Վարդաբլուր համայնքում կազմակերպվել էր միջոցառում, որի ընթացքում պատմական ակնարկով ներկայացվեց մեծ ընկոմիտասի անցած ուղին և ստեղծագործությունը, ինչպես նաև առավել մանրամասն խոսվեց լորվա հորովելի ստեղծման պատմությունից։ Վարդաբլուր գյուղում ծնվել է հորովել երգը, որը որ կոմիտասի միջոցով դարձել է այսօր հանրահայտ երգ։ Այդ իսկ պատճառով մենք նշում ենք կոմիտասի 148-ամյակը մեր համայնքով։ Այսօր մեր միջոցառումը հենց նվիրված է դրան, որ բոլորն էլ իմանան, որ այդ երգը Վարդաբլուր համայնքում է ծնվել։ Միջոցառման մասնակցում էին համայնքի մշակութային կենտրոնները, դպրոցն ու նախակրթարանը, ինչպես նաև համայնքի եկեղեցու երգչախումբը։ Երիտասարդներն ու պատանիները նախ բեմականացման միջոցով ներկայացրեցին վարդապետի այցը Վարդաբլուր երգի ստեղծման պատմությունն ու համաշխարհային ճանաչումը, որից հետո հնչեց կոմիտաս։ Համայնքի սրտում է գտնվում կոմիտասի արձանը, որը կանգնեցվել է նախորդ տարի։ Շատերն են այցելում Վարդաբլուր ծանոթանում լորվա հորովելի պատմությանը, այցելում այն վայրը, որտեղ վարդապետն է ստեղծագործել։ Արդեն ռելիեֆի վրա երևում է, որ այդ ուրեմն ծանր աշխատանքը անող գյուղացին է, և կոմիտասի երբ որ եղել է այստեղ, կարծես թե ինձ պատմեցին այդպես, որ նա ուզել է, որ ասենք երգեն, բայց հոգնած է եղել, բայց առավոտ շուտ հենց որ զարթնել է, լսել է այդ երգը և գրի է առել։ Միջոցառման ավարտին հնչեց հորովելը, հնչեց կոմիտասի շնչով ու Վարդաբլուր ծուխ պարտությամբ։ Պաշամադինյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Վարդաբլուր։ Թողարկման այս հատվածում Blitz News մոլորակի լրագրողական թիմից։ Լաս Վեգասի խաղատներից մեկում հրաձգություն կազմակերպելու մեջ կասկածվողը սպանվել է։ Հրաձգության զոհե դարձել 2 մարդ, ևս 24-ը վիրավորվել են։ Արաբական Միացյալ Էմիրություններում հոկտեմբերի 1-ից ծխախոտի և էներգետիկ ըմպելիքների ակցիզը 2 անգամ թանկացել է, իսկ ոչ ալկոհոլային ըմպելիքների հարկը մեծացել է 50%-ով։
Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը հույս ունի, որ իսրայելական կողմը համապատասխան միջոցներ կձեռնարկի Ադրբեջանին զբառազինություն մատակարարելու միջադեպի հետ կապված։ Ոչ բռնությանը միջազգային օրն ամեն տարի աշխարհի շատ երկրներում նշվում է հոկտեմբերի 2-ին։ 1869 թվականի հոկտեմբերի 2-ին է ծնվել Մահատմա Գանդին, Հնդկաստանի անկախության շարժման առաջնորդը եւ ոչ բռնության փիլիսոփայության հիմնադիրը։ Նորմասպետ Արթուն Ալբանյանը Վանաձոր քաղաքի եւ Գուգայքի տարածաշրջանի ուսումնական հաստատությունների տնօրենների հետ քննարկել է կրթության ոլորտում արկախնդիրները տվել համապատասխան հանձնարարականներ։ Իտալիայում բնակվող վանաձորցի Գագիկ Սարուխանյանը 25,000 եվրո է նվիրաբերել Վանաձորի քաղաքապետարանին տեխնիկա ձեռք բերելու նպատակով։ Փարիզի նորաձևության շաբաթն ուղեկցվում է տարատեսակ բարեգործական միջոցառումներով ու երեկույթներով։ Իրավանդական երեկույթն է կազմակերպել նաև բուժը, որին մասնակցել է անկրկնելի Նաոմի Քեմբլը։ Նախորդին ամբողջ աշխարհում նշել են տարեցների միջազգային օրը։ Տոնի կապակցության Վանաձորի տարեցների տանը ուկրաինական Ռաբիչենկո երգչախումբը կազմակերպել էր միջոցառում։ Հայտնի ռեփ կատարող Տիմոթին Instagram սոցցանցում հայտնել է, որ ժամանակավորապես լքում է բեմը դստերը շատ ժամանակ հատկացնելու համար։ Նա նշել է Մոսկվայում կայանալիք իր մենահամերգը կդառնա առաջիկա 3 տարում իր վերջին նման խոշոր մենահամերգը։ Ռեփերի խոսքով համերգային գործունեությունը, ալբոմների ձայնագրություններն ու բիզնես նախագծերը խլում են նրա գրեթե ամբողջ ժամանակը, սակայն նա կուզենար բաց չթողնել իր դստեր մանկությունը։ Հոկտեմբերի 4-ին Վանաձորի համայնքապետարանի նիստերի դահլիճում կկայանա համայնքի ավականու արտահերտ նիստը, որի ընթացքում կքննարկվի Ռայներ Քոզելին Վանաձորի պատվավոր քաղաքացի կոչում շնորհելու մասին որոշումը։ Տորմասպետանից տեղեկացնում են, որ այս տարի Բելքի տոն ամենամյա փառատոնը կանցկացվի մարզկենտրոնում Վանաձորի հայքի հրապարակում վաղարավոտից կմեկնարկի գյուղատնտեսական փառատոնը, որի ընթացքում համայնքները տաղավարներում կներկայացնեն իրենց բնակավայրերին հատուկ գյուղամթերքն ու կոլորիտը։ Մոդել Հայդի Քլումի նախկին ընկերոջը Վիտո Շնաբելին ձերբակալել են թմրանյութ պահելու համար, 31-ամյա արտ դիլերին կասկածում են թմրանյութ պահելու եւ տարածելու մեջ։ Փերշինգի Շերիֆի գրասենյակի ներկայացրած տվյալների համաձայն իշխանության ներկայացուցիչները պարզել են, որ Շնաբելը ենթադրաբար թմրանյութեր ունի եւ նրան ձերբակալել են հետագա հետաքննության համար։ Մարզկենտրոնում արդեն մեկնարկել են Վանաձորի օրվան նվիրված միջոցառումները։ 2000-ականի պատմություն ունեցող բնակավայրը այս տարի քաղաքի տոնը կնշի հոկտեմբերի 7-ին։ Տոնի կարգախոսն է Բարեկամությունների քաղաք Վանաձոր։ Միջոցառումները կմեկնարկեն Սուրբ Մարիամ Աստվածածի եկեղեցուց, օրը կամփոփվի տոնական հրավառությամբ։ Քաղաքի օրվան նվիրված տոնակատարությանը ներկա կլինի վարչապետ Կարեն Կարապետյանը։ Քիմ Քարդաշյանը Թրամփին կոչ արել Պուերտո Ռիկոին օգնել եւ դադարել գոլֆ խաղալ։ 36-ամյա հայուհին իր Twitter-ում հաղորդագրություն է հրապարակել, որում ԱՄՆ նախագահային կոչ արել դադարեցնել Twitter-ում գրել եւ օգնություն ցուցաբերել Պուերտո Ռիկոյի բնակիչներին։ Խոշոր ավտովթարի դեր ունեցել Լոռու մարզում Օձուն Ստեփանավան ավտոճանապարհին բախվել են Toyota Camry-ն եւ Opel Astra Magnesia ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով 3 հոգի մարմնական վնասվածներով տեղափոխվել են Ալավերդու բժշկական կենտրոն։ Հանգստյան օրերին Omega ժամացույցի ապրանքանիշը Փարիզի նորաձևության շաբաթվա շրջանակում երեկույթ է կազմակերպվել։ Ուշադրության կենտրոնում է եղել Սինդի Քրոֆորդը, ամուսնու Ռենդի Գերբերի եւ երեխաների Քայայի եւ Պրեսլիի հետ։ Պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում են զինծառայողների սոցիալական խնդիրները։ Նախարարը նշեց, որ խոսքը վերաբերում է ինչպես զոհված զինծառայողներին, այնպես էլ նրանց ընտանիքներին, նաև հաշմանդամ զինվորներին։ Ամերիկայում ուսումնական օթանավը 2 հոգուց բաղկացած անձնակազմով ուսումնական թռիչքից հետո չի վերադարձել։ Ավելի ուշ հրապարակվել են օթանավի կործանման մասին տեղեկություններ։ Աֆղանստանի ռազմական օթային ուժի սխալ ավիահարվածի հետևանքով առնվազն 10 աֆղան զինվորական է զոհվել եւս 11-ը վիրավորվել է։ Ռուսաստանը հրաժարվել է Թուրքիային տալ U-400 համակարգերի գաղտնաբառերը, դրանք համակարգերի վրա կտեղադրեն ռուս մասնագետները։ Եվ իհարկե ամենակարևորի մասին, նախորդին տեղի ունեցած համերգը Տիգրան Մանսուրյանի մասնակցությամբ, այդ մասին ռեպորտաժը պատրաստել է Հերմինե Յավրյանը։ Առաջարկում եմ դիտել ռեպորտաժը, որից հետո Անի Անդրեասյանը կներկայացնի սպասվող եղանակի մասին տեղեկությունները, իսկ դրանից վարքյաններից առաջարկում եմ դիտել Տիգրան Մանսուրյանի հարցազրույցը Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության տաղավարում։ Բացառիկ զրույցին մնացել են րոպեներ, այնպես որ մնացեք Ֆորտունայի հետ և խաղաղությամբ շնորհակալություն ուշադրության համար։
Ոտնկայս ապողջունների ներքո վանաձորի Էդվարդ Կզարթումյանի անվան համերգային դահլիճ է մտնում մաեստրո Տիգրան Մանսուրյանը։ Համերգի հյուրերի շարքում են հանրապետության ու լորվա երաժշտարվեստի, իշխանությունների, լրատվամիջոցների ներկայացուցիչներ, մաեստրոյի հարազատներից նաև կոմպոզիտորի քույրը, հայտնի օպերային երգչուհի Արաքս Մանսուրյանը։ Մաեստրոյի հին ու նոր երգերից, գործիքային երաժշտություններից ու հայդասական գրողների, Իսահակյանի և Չարենցի բանաստեղծական տողերից նոր շունչ առած երգչախմբային կատարումներով համեմված համերգային ծրագիրն այս ձևաչափով Տիգրան Մանսուրյանի համերգաշարի առաջին կանգառն էր և առաջինը մատուցվեց վանաձորյան հանդիսատեսին։ Սա կարևոր սկիզբ էր, կարևոր մեկնարկ էր և ըստիս մենք ճիշտ տեղից և ճիշտ կետից ենք սկսել մեր համերգաշարը և առաջին համերգի տպավորությունները շատ բուռն են, առաջին համերգի տպավորությունները շատ վառ են և ես գտնում եմ, որ այս համերգը իրոք դեռ երկար ժամանակ կապրի և այս համերգային ծրագիրը կսահմանապակվի ոչ միայն Հայաստանի տարածքում, այս համերգային ծրագիրը նաև Հայաստանի սահմաններից դուրս կհնչի։ Այսօրվա հանդիսատեսի բուրըն ընդունելությունը և մայստրոյի ոգևորությունը մեզ ստիպում է դեռ շատ խորել այս համերգային ծրագրի մասին և աշխարհագրությունը մեծացնել։ Բնականաբար կայացավ, ես շատ շնորհակալ եմ Վանաձորի հանդիսատեսին, նման ջերմ ընդունելության համար, շատ շնորհակալ եմ այստեղի ղեկավարությանը, նման ուշադրության համար համերգի հանդեպ, շատ շնորհակալ եմ բնականաբար նաև ձեր հեռուստաընկերությանը երկարատև գովազդային արշավ կազմակերպելու համար, մենք նաև կցուցադրենք համերգը ձեր հեռուստատեսության եթերում։ Շուրջ երկու ժամ լորվա երաժշտասերները հնարավորություն ունեցան կտրվելու տարածության ու ժամանակի կապանքներից և ճախրելու դասական երաժշտության ելևէջների հոսանքներում։ Մայստրո Ռոբերտ Մլքեյանի ղեկավարությամբ Հայաստանի պետական կամերային երգչախմբի շուրթերից վերելնում ու դահլիճում թևածում էր մանսուրյանական արվեստը։ Ազմգող Տիգրան Գաբոյանն ընթերցում էր մեծերի տողերից, իսկ երաժշտական երեկոյի երգացանքն ամբողջացնում էին Արթուր Ավանեսովի և Յանա Դարյանի նվագակցությամբ մենակատարներ Հենրիետա Հարությունովայի, Աննա Ավդալյանի և Քրիստինե Սահակյանի կատարումները։ Այսօր հնչեց մի գործ, որը երգեց Հենրիետան Հարությունովան, առաջի անգամ դա հնչեց, դա Իսահակյանի երկու բանասոստներն են, Գարնան երկու երկ կոչվում է այդ շարքը, այստեղ ես առաջին անգամ դրանք լսեցի, ես որ դուք ներկա եղաք, առաջի կատարմանը նաև, պրեմիերայի ներկայեղակ, այստեղ կային հին գործեր, այսինքն մի 20 տարվա, և կային բոլորովին նոր գործեր, որ այս համարն եմ արել։
Այն հարցին, թե առաջիկայում ինչ ուղղությամբ է աշխատելու վարպետը, Տիգրան Մասուրյանը համեստաբար խուսափեց պատասխանել. Չէ, չեմ ասի այդ մեկը։ Այդ թող լինի, հետո կասեմ։ Չեղած բանի վրա ինչ խոսես։ Ողջամերգային ծրագրի ընթացքում մայստրոն համագուշադրությամբ հետևում էր իր ստեղծագործությունների կատարումներին, մինչդեռ հանդիսատեսը շունչը պահած սպասում էր հենց մայստրոյի բեմ ելնելուն։ Աշխարհահռչակ կոմպոզիտորն արդեն համերգի վերջում Վանաձորյան հանդիսատեսին նվիրեց «Կտորմը երկինք» ֆիլմի իր հեղինակած երաժշտության կատարումը, որին հաջորդեց Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի նվերների հանձնումը։ Բոլոր դասաձևություններում, որոնք հուսով են ու համոզված են, որ դեռ կլինեն, մի փոքր Վանաձորի ժամանակ հատկացրեք, պանոթյան շատ խորին և զգացողությունները և հարգանքներս ու Վանաձորի ազգագնացության անունից ձեզ ղեկավարած հրաշք կոլեկտիվին, որին արդեն ուտելին են երրորդ անգամ, կենդանի նման հրաշալի հայր ձեր մեզ պանգելու համար, իսկ մայստրոյի ինստրում է բոլորով մի անգամ տապահարենք ու դադարող ծափողություններ ու բուրըն էմոցիաներ, համերգային սրահից հյուրերը դուրս եկան մեծ տպավորություններով ու ոգևորությամբ, ինչի մասին վկայում էին հիացական դեմքերն ու արտիստների հետ զրուցելու լուսանկարվելու դրվագները, տպավորված էին նաև հյուրերը։ Գիտեք, շատ ջերմ ժողովուրդ ունեք, սրտառուջ, այնպիսի տպավորություն է, որ սպասված է եղել այս համերգը, և ես էլ եկել եմ մի սպասված տեղ, որտեղ մեզ սպասել են, և ահա վերջապես եկել ենք երգչախմբով, մեներկիչներով, դաշնակահարով, ալտահարուհիով, բոլորով միասին եկել ենք, և շատ ջերմ ընդունելություն եղավ։ Ես խորապես զգացված եմ, նաև իմ ընկերների անունից եմ շնորհակալ, կատարողների, որոնք ամեն ինչ արեցին, որ այսօր երեկոն գեղեցիկ անցնի։ Ամեն անգամ ինձ ջերմացնում է Վանաձորի ունկնդիրը, որովհետև բացառիկ նրբությամբ ականջ ունեն լսելու, բացառիկ ունակություն դասական ակադեմիական արվեստի հետ մերվելու, որը որ շատ հաճելի է, և ասեմ, մեր ամբողջ հայ աշխարի մեջ ամենափափուկ սիրտ ու միտք ունեցող ժողովուրդն է Վանաձորցին, և մեծագույն ընդունելություն ենք մի ստանում ու ոգևորություն, որովհետև արտիստի համար ամենակարևորը ոգևորությունն է, որը այստեղ պարգևում են ուղղակի անսահման քանակությամբ։ Ես շնորհակալ եմ դրա համար, և համոզված եմ, որ դա ուղղակի պարգև չի, որովհետև վատ արվեստին հնարավոր չի անընդհատ երկրպակել այսպես։ Մենք շնորհակալ ենք, որ գնահատված ենք շատ, իսկ ես առավել ևս գնահատում եմ Վանաձորի ունկնդիրին, ու մեծ հաճույքով արեցի սա, և բազում անգամներ ենք եղել, և կշարունակենք լինել միանշանակ նորից, ուրիշ ծրագրերով նույնպես։ Շատ ջերմ, մենք սիրով ենք գալիս Վանաձոր, մեկ շաբաթ առաջ նույնպես մենք Վանաձորում էինք, մշակութային կանգառ ծրագրով, պետական կապելայի հետ, և այսօր նույնպես Մասուրյանի հեղինական երեկոյով ես առիթ ունեցա ելույթ ունենալ Վանաձորում։ Յուրաքանչյուր ստեղծագործություն ունի հյուրովի տեղը, չի կարելի այն տարանջատել, որտեղ մայստրոն գրում է հոգուց, և այդ երաժշտությունը լսելիս ուրույն տեղ է գտնում յուրաքանչյուրի սրտերում։ Իսկ այն ցիկլը, որը ես կատարեցի, այն ինձ շատ հոգեհարազատ է, որտեղ այն անձամբ նվիրել է մայստրոն ինձ։ Ես ասեմ, որ երկար ժամանակ պատրաստում էինք այս համերգին, մի քանի անգամ մայստրո Մասուրյանին հանդիպեցինք,
եւ ասեմ, որ Վանաձորյան հանդիսատեսը մեծ սիրով եւ կարոտով է սպասում մայստրոյին, երբ որ առաջին լուրը տարածվեց, որ Վանաձորյան պետք է այս պրոյեկտը իրականանա, ի ուրախությունից մեծ աջակցություն բարձրացավ։ Եկ այսօր աշխարհի երջանիկներից մեկն եմ։ Այսօր այդ այն վայելքը, որ ես ապրեցի, հրճվանքը, վայելքը, տարիների այս մեծ կենսափորձով ապրած մայստրոյի ներկայությունը զարդարեց մեր Վանաձոր, մի լորվա աշխարհը, այսպես ասեմ, որտեղ ես ավելի շատ մի 20 տարի առաջ, երբ որ հանդիպել եմ, ես երջանիկներից մեկն էի Ռազմիկ Դավոյանի հետ միասին։ Ես պարզապես ցնցված եմ, հիանալի էր, մենք ունենք մեծ կոմպոզիտոր, մայստրո, որից շատ բան ունի մեր ազգը սովորելու, թե Արաքս Մանսուրյանից, թե Տիգրան Մանսուրյանից, շնորհակալ եմ անչափ բոլոր կազմակերպիչներից։ Պարզապես պետք էր վայելել, ըմբոշխնել այս երաժշտությունը, սա լրիվ ուրիշ աշխարհ էր։ Յուրաքանչյուր այսպիսի հանդիպում հարստացնում է մեզ բոլորիս, բոլոր վանաձորցիներին, բոլոր բնակիչներին, բոլոր արվեստասեր հասարակությանը, մեզ համար հրաշալիք է այսօրվան օրը։ Այսօր մենք գեղեցիկ օր ապրեցինք, որովհետև 3 հրաշք մարդ տեսանք՝ Ռոբերտ Մելքեյանին, մեր մայստրոին եւ նրա քրոջը, այդ Արաքս Մանսուրյանին։ Հայդասական պոեզիան Մանսուրյանի երաժշտության մեջ խորագրով համերգային ծրագիրը նախաձեռվել պրոդյուսեր Տիգրան Վիրաբյանի կողմից եւ իրականացվում էր Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության, Լոռու Մարզպետարանի եւ Վանաձորի քաղաքապետարանի աջակցությամբ։ Եվ ֆինանսական, եւ կազմակերպական, եւ անմիջական մեր ուշադրության կենտրոնում է այս համերգային ծրագրերը, ինչպես բոլոր մարզային մշակութային միջոցառումները։ Եվ մեր ուշադրության կենտրոնում է ոչ միայն Վանաձորը, եթե դուք նկատել եք վերջին շրջանում, նույն Լոռիում մենք բազմաթիվ համերգային թատերական ծրագրեր ենք ունեցել, որովհետեւ մենք խորապես համոզված ենք, լավագույն արվեստագետները ծնվում են հենց մարզերում։ Լավագույն արվեստի գործերի արկայությունները լինում են մարզերից։ Եվ մենք վերջին տարիներին մի փոքր կարծես անուշադրության էինք մատնել, հիմա Փարքաստու ընդհանուր առումով ուշադրությունը սևեռված է, եւ Փարքաստու, որ Տիգրան Մանսուրյանի նման մեծագույն տաղանդավոր արվեստագետը եւս միացել է մեր ծրագրին։ Ես համոզված եմ, որ այս կարգի, այս բարձրության, այս մեծության արվեստագետները մեր հայաստանյան իրականության բոլորն էլ կմիանան մեր ծրագրերին, եւ մենք մարզերում, տարբեր քաղաքներում, տարբեր գյուղերում կունենանք նմանատիպ համերգներ, իսկ համերգ նշանակում է նաեւ դրամատրություն, նշանակում է նաեւ մտածողություն, նշանակում է ստեղծարար միտք, նշանակում է նաեւ նոր սերնդին ուղղորդել դեպի իրական արվեստ։ Եվ անձնապես ինձ համար եւ իստում է Վանաձորի երաշտասեր հասարակության համար սա աննախադեպ երևույթ է, որովհետեւ շփվել կենթանի դասականի հետ ցանկացած մարդու համար երջանկություն է յուրովի, ով գնահատում է այդ արվեստը, իսկ Տիգրան Մանսուրյանը արդեն մի մեծ դարաշրջան է ներկայացնում նոր հայկական կոմպոզիտորական դպրոցի ու իր ունկնդիրը լինել է, կարծում եմ, շատ մեծ պատիվ էր այսօր ցանկացած վանաձորցու, այդ թվում նաև ինձ համար։ Հիրավի մեծ է Տիգրան Մանսուրյանի ավանդը հայ դասական երաժշտ արվեստի ձևավորման գործում։ Բարի եւ երաժշտության համադրությամբ ասել է, թե խոսքի ու ձայնի գիրկընթխարը ձայնատվությամբ նա ստեղծել է տպավորիչ գործեր, արտահայտել իր ապրումներն ու թելադրել գրական երաժշտական ճաշակը։ Իր ստեղծագործություններով ու նոր համերգային ծրագրերով վարպետը հորդորում է վերադառնալ հայ բարձր արվեստին։ Ամենից առավելի ես գնահատում եմ հավատարմությունը, մտերմիկ մի զրույցի ընթացքում նշեց վարպետը, հավատարմությունն ընտանիքին, ընկերներին, լեզվին, ներքին ծրագրին, գաղափարներին, քո ներքին ծրագրին հավատարմություն։ Իսկ ո՞ն է ձեր ներքին ծրագիրը։ Գիտես, երաժիշտների մի ընտանիք ենք ունեցել, հազարամյակների ընթացքին։ Այդ ընտանիքի ներսում աշխատել, ապրել, արդարորեն այդ ներքին ծրագիրը։ Ես այդ ընտանիքի ներսում ապրող մեկն եմ, ինչքանով կարողանամ դառնալ ընտանիքի անդամ, ինչքանով ընտանիքից, բայց կարծեմ ունենք զգացողություն ունեմ, որ ես ընտանիքում եմ, շուտով 8-րդ տասնամյակս է գալիս, ժամանակ, ինչ որ բաներ վստահ ասեմ,
Այդ այն ներքին ծրագիր, ընտանիքի մեջ լինել, այդ ընտանիքի, բայց այնպես, որ իրենց չնայես, դեպի հետ չնայես, այլ նայես այն ուղությամբ, ինչ ուղությամբ իրենց նայել են, առաջ, դեպի նոր ափեր, նույն հիմքի վրա, իրենք էլ են նույն արել, իրենց ժամանակի Պրոֆեսոր, կոմպոզիտոր, հրաշալի մարդ եւ մեծ հայրենասեր Տիգրան Մանսուրյան աշխարհահռչակ մեր ժամանակակիցը, ում պատիվ է հյուրընկալել, հաղորդակցվել նրա արվեստին եւ ունենալ Մանսուրյանի մի մասնիկը մեր հոգու խորքում։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Համլետ Պապանյան, մոլորակ։Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի վանաձորի մասնաճյուղը, Evaden ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում շարունակում է պահպանվել անձրևային եղանակը։ Հոկտեմբերի 3-ից 4-ը ժամանակ շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ։ 5-ից 7-ը արդեն սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին արևմտյան 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 3-ից 4-ը կնվազի, 4-ից 5 աստիճանով, սակայն 5-ից 7-ը նույնքանով էլ կբարձրանա։ Լեռու մարզում տեղումներ կլինեն բոլոր քաղաքներում, ամենաբարձր կգրանցվի 15 աստիճան տաքություն։ Տաշիրում կդիտվի 6-ից մինչև 9 աստիճան տաքություն։ Արևը խոստանում է փոքրինչ երևալ ամպերի հետևից կեսօրին, սակայն դրա հետ մեկտեղ ամբողջ օրը սպասվում են տեղումներ։ Ալավերդիում կգրանցվի գիշերը 9, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Ամբեջն առավոտից մինչ երեկով ոչ մի հնարավորություն չեն տա արևին, ողջ օրվա ընթացքում կդիտվեն տեղումներ, առավոտյան և երեկոյան ավելի հորդարատ։ Սպիտակում կանխատեսվում է 7-ից մինչև 12 աստիճան տաքություն։ Առավոտը կսկսվի անձրևով, որը կեսօրին կմեղմանա հնարավորություն տալով արևին փոքրինչ երևալ երկնակամարում, սակայն երեկոյան տեղումները կդառնան հորդարատ։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 7, ցերեկը 10 աստիճան։ Այստեղ նույնպես տեղումները փոքրինչ կմեղմանան կեսօրին, բայց կշարունակվեն երեկոյան և ողջ գիշերվա ընթացքում։ Վանաձորում կգրանցվի 10-ից մինչև 15 աստիճան տաքություն։ Ամբողջ օրը մարզկենտրոնում կլինի տեղումնառատ, կեսօրին արևի ուղեկցությամբ։ Երևանում նույնպես սպասվում են տեղումներ կեսօրին և գիշերը, իսկ ամբողջ օրը անպամազություն։ Ջերմաստիճանը կլինի 12-ից մինչև 20 աստիճան։ Անձրևների հետ մեկտեղ երբեմն մենք ականատես ենք լինում բնության գեղեցիկ երևույթներից մեկին՝ ծիածանին։ Բացի մեզ հայտնի գույնզգույն կամարից կա նաև մեկ այլ ծիածան՝ ուրվական ծիածանը։ Ինչպես սովորականը, այս մեկը նույնպես առաջանում է արևի ճառագայթների օդում գտնվող կաթիլների հետ բեկման հետևանքով, սակայն վերջիններս առաջանում են մառախուղի ժամանակ։ Եվ քանի որ մառախուղի մեջ ջրի կաթիլները շատ ավելի փոքր են, քան անձրևի, լույսի բեկումը շատ ավելի թույլ է և հազիվ նշմարում է միայն կարմիր երանգը։ Մառախուղի ծիածանները հանդիպում են շատ ավելի հազվադեպ, բայց նրանք գոյություն ունեն։ Եթե ուզում եք տեսնել նման ուրվականի, ապա սպասեք այն պահին, երբ ձեր թիկունքում գտնվող արևի ուժեղ ճառագայթները կլուսավորեն ձեր առջև գտնվող ծրվող կամ թեթև մառախուղը։ Ինչպես տեսնում ենք, բնության յուրաքանչյուր երևույթ ունի իր գեղեցկությունը։ Ցտեսություն։